ԱՊՀ միջկրոնական խորհրդի նախագահության նիստին խոսեց Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Շեյխ Ուլ-Իսլամ Ալլահ Շուքյուր Փաշազադեն։ Նա ընդգծեց, որ մահմեդական աշխարհն աջակցում է միջանձնային հարաբերություններին եւ մշակութային համագործակցությանը։ Բոլոր կոնֆլիկտները պետք է լուծվեն խաղաղ ճանապարհով միջազգային նորմերին համապատասխան։ Լեռնային Ղարաբաղի հարցի լուծումը հնարավոր է երկկողմ խաղաղ բանակցությունների միջոցով եւ երկու երկրների նախագահների պայմանավորվածությունների 1988 թվականից սկսած տարբեր մակարդակի կրոնական հավաքներում քանիցս ստորագրվել են Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորմանն առնչվող եռակողմ հայտարարություններ։ Նման մի հայտարարություն ստորագրվել էր նաև անցյալ տարի, երբ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը մեկնել էր Բաքու մասնակցելու կրոնապետերի համաշխարհային գագաթաժողովին։ Նման բնույթի հռչակագիր այսօր ստորագրվեց միջկրոնական խորհրդի նախագահության նիստի շրջանակներում նախատեսված եռակողմ հանդիպման ժամանակ, որը կայացավ ամենայն հայոց կաթողիկոսի եւ Կովկասի մուսուլմանների հոգեվոր առաջնորդ Շեյխ Ուլ-Իսլամ Ալլահ Շուքյուր Փաշազադեի միջև Մոսկվայի եւ համայն Ռուսիո պատրիարք Կիրիլ Առաջինի միջնորդությամբ։ Իդեպ Ալլահ Շուքյուր Փաշազադեն 1988 թվականից հետո առաջին անգամ է ժամանում Հայաստան։ Ինչպես նշում են հոգեվորականները, նման հայտարարություններն ու հռչակագրերը դեկլարատիվ բնույթ չեն կրում, քանի որ ժամանակին փորձ էր արվում Ղարաբաղյան հակամարտությունը համաշխարհային հանրությանը ներկայացնել իբրև քրիստոնյաների ու մահմեդականների պայքար, ուստի կրոնապետերը մշտապես ամրագրում են, որ հակամարտությունը կրոնական հող չունի։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները տարածաշրջան կատարած վերջին այցելության ընթացքում հանդիպումներ են ունեցել ինչպես ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի, այնպես էլ Կովկասի մուսուլմանների հոգևոր առաջնորդի հետ։ Համանախագահները իրենց գրավոր հայտարարության մեջ տարածել էին, որ քննարկել են հակամարտող կողմերի բնակչությանը տևական եւ խաղաղ կարգավորմանը պատրաստելու անհրաժեշտությունը։ Դեռևս անցյալ տարի տարածաշրջանի հոգևոր պետերը հայտարարել էին, որ կարևոր են համարում իրենց միջև ուղիղ երկխոսությունը եւ քաղաքական գործիչներին զուգահեռ հոգեվորականության ջանքերը ի նպաստ հակամարտության հանգուցալուծման։ Մինչև այժմ հոգեվորականությունը գործուն մասնակցություն է ունեցել գերիների փոխանակման եւ սպանվածների դիակները հանձնելու պրոցեսին։ Նկատի ունենալով վերջին օրերին սահմանի վրա զինծառայողների զոհվելու փաստը, հռչակագրի տեքստում կոչ էր արվում նաև ետ քաշել դիպուկահարներին առաջնային գծից։ Հռչակագրի տեքստն այսօր հրապարակեց միջնորդ կողմը՝ Կիրիլ Առաջին պատրիարքը։ Я хотел бы сказать, что встреча наша была сейчас краткой. Ես ուզում եմ ասել, որ մեր հանդիպումը եղավ շատ կարճ, բայց շատ արդյունավետ, որովհետև այս հանդիպումը մեր ներկայացուցիչները պատրաստել էին բավական երկար ժամանակ, մշակվել էր հռչակագրի տեքստ, որը մենք այսօր վերջնականապես համաձայնեցրինք եւ ընդունեցինք։ Ես ուզում եմ նշել, թե ինչն է թերևս ամենակարևորը այս դեկլարացիայում։ Երեք երկրներն արտահայտում են Ղարաբաղյան հակամարտությունը խաղաղ ճանապարհով լուծելու իրենց հակվածության մասին։ Հայտարարում են նաև, որ այդ լուծումը կարող է լինել միայն միջազգային իրավունքի նորմերի հիման վրա։ Այդ կապակցությամբ աջակցում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի ջանքերին։ Մենք խոսում ենք ուժ չկիրառելու ռեժիմի պահպանման անհրաժեշտության մասին, որը մարդկանց հնարավորություն է տալիս լավատեսությամբ նայել խաղաղ կարգավորման որոշմանը։ Ի հավելումն այն բանի, ինչ արել են ձեր դիմաց կանգնած մարդիկ ժամանակին գերիների եւ սպանվածների դիերը վերադարձնելու ուղղությամբ, այժմ հանդես են գալիս նախաձեռնությամբ համառորեն դիմելով երկու երկրների ղեկավարներին առաջնային գծից հեռացնել դիպուկահարներին, որպեսզի բաժանարար գծին մարդկանց այրուն չհեղվի, որպեսզի այլևս մահեր չլինեն։ Ուժի կիրառումից հրաժարվելը պետք է ներառի նաև այդ շատ կարևոր չափորոշիչը։ Եթե դադարի այրունահեղությունը կփոխվի բարոյահոգեբանական մթնոլորտը, որը բացում է նոր հեռանկարներ խաղաղ կարգավորման ուղղությամբ։ Մենք հարգանքով եւ վստահությամբ ենք վերաբերվում բանակցությունների գործընթացին Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների մասնակցությանը եւ աղոթում ենք, որ ինչպես ղեկավարների, այնպես էլ երկու ժողովուրդների փոխհարաբերությունները քայլ առ քայլ փոխվեն դեպի լավը եւ որպեսզի խաղաղություն եւ արդարություն հաստատվեն մոլորակի այդ շրջանում։ Были явлены в этом районе земного шара. Благодарю вас за внимание. Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր հյուրընկալեց նաև Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Շեյխ Ուլ-Իսլամ Ալլահ Շուքյուր Փաշազադեին։ Հանդիպմանը ներկա էր նաև ամենայն հայոց Գարեգին II կաթողիկոսը։ Հանրապետության ղեկավարը բարձր գնահատեց միջկրոնական համաձայնության դերն ամբողջ աշխարհում, կարևորեց տարածաշրջանում հանդուրժողականության մթնոլորտի ձևավորումը
եւ համոզմունք հայտնեց, որ կրոնական առաջնորդները կարող են շատ մեծ դեր ունենալ այդ գործում։ Սերժ Սարգսյանը ողջունեց ամենայն հայոց կաթողիկոսի եւ Շեյխ ուլ Իսլամ Ալլահ Շուքյուր Փաշազադեի ջանքերը ուղղված երկխոսության միջոցով հակամարտության լուծմանն աջակցելուն։ Կովկասի մահմեդականների վարչության նախագահը նշեց, որ ցանկացած քայլ դեպի խաղաղություն իրենց կրոնական գործիչներին շատ ուրախացնում է։ Նա վստահություն հայտնեց, որ Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների ջանքերի շնորհիվ հնարավոր կլինի հասնել խնդրի լուծմանը, ինչին երկու երկրների հոգեվոր առաջնորդները պատրաստ են սատարել։ Նա շեշտեց, որ Ադրբեջանի նախագահի հետ իր զրույցներում եւս բազմիցս նշել է, որ պատերազմը հարցի լուծում լինել չի կարող։